Այսինքն Լաչինի միջանցքը, որը ի դեպ ճանապարհ չէ միայն, այսինքն դա տարածք է, 5 կիլոմետր լայնությամբ տարածք է, չի գտնվում ըստ նոյեմբերի 9-ի հայտարարության ոչ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի վերահսկողության ներքո, ոչ էլ առավել ևս Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վերահսկողության ներքո, այն գտնվում է ռուսական խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո, ոչ թե խաղաղապահության, այլ հենց վերահսկողության, իրենք անմիջականորեն պետք է վերահսկեն այդ միջանցքը, Ադրբեջանը իր հերթին պատավորվել է ոչ մի կերպ վտանգի չենթարկել այդտեղով ազատ երթևեկությունը։ Հիմա համաձայն եք արդյոք, պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունից բխում է, որ ստեղծված իրավիճակը պետք է հանգուցալիցվի հետևյալ երկու կոմպոնենտների իրագործմամբ։ Ա. Ադրբեջանը պիտի դադարի խախտել նոյեմբերի 9-ի 6-րդ կետը, որ ինքը պարտավորվել է վտանգի չենթարկել ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով, և Բ. Ռուսական խաղաղապահ զորակազմը պետք է վերակնկանգնի իր ուղիղ վերահսկողությունը Լաչինի միջանցքի նկատմամբ։ Եթե համաձայն եք, եկեք ասեք այո, բայց մի եկեք ասեք, բանա, իշխանությունն է համար մեկ պատասխանատուն, իշխանությունը պատասխանատվությունը փորձում է գցել այլոց վրա, կամ Սերժ Սարգսյանի պես մի է, թող Սերժ Սարգսյանը չասի, մեզ ցույց տվեք, թե ինչ պիտի անեն խաղապաները, ասում եմ ինչ պիտի անեն, նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ կետում գրված է ինչ պիտի անեն, պիտի վերահսկեն Լաչինի միջանցքը ամբողջությամբ։